Պարոն Փաշինյան, օրինակ ես հարցեր ունեմ։ Ինձ հետաքրքիր է, բացի այդ ձեր ստի ավտոմատից, որ ամեն օր տենց եթերներով կրակում եք, մեր երկրում ինչ որ մի բան աշխատում է նորմալ։ Ես հասկանում եմ, որ տարօրինակ բան եմ ասում, բայց դուք եկել նստել եք աթոռների, աթոռների նստել եք ոչ թե հրապարակի մեջտեղը սալյուտի տակ լավ անելու, այլ աշխատելու համար։ Օրինակ, այս դիսկոտեկաները, որ ապահովում եք, որ լույսերը գալիս է, ջուրն ա գնում, ջուրը գալիս է, գազն ա գնում, ինչ-որ մի հատ սենց բան, կամ զանգում ես ջրմուղ, ինչ-որ մի հատ բան իմանաս, որ այդ տնենց են մունատ գալի, ոնց որ, չգիտեմ, իրանց տունը զանգ է գժվցնելու։ Օրվա մեջ մի 3 ժամ ունեն, ջուր ունենաս, թե չունենաս, չեմ հասկանում, ինչ որ խանութներում ջուրը լավ չի ծախվում, որոշել եք ջրերը անջատեք, որ ծախվի։ Ուզում ես մի տեղ բողոքես, պարզվում է ոչ մի տեղ չես կարա բողոքես, մեկը մեկի վրա է գցում, քիչ ա մնում արդեն, չգիտեմ, կառավարության շենքից Թրամփի համար ուզենք կաղա ինքը մի բանով օգնի։ Լավ, էս երկրում գոնե ինչ որ մի հատ հաստատություն նորմալ աշխատելու ա, թե չի աշխատելու։ 18 թվից եկել եք, բոլորով սրտիկ եք անում, ոչ մեկին չեք ուզում էլ WhatsApp-ով SMS գրեք։ Այս 30 տարի ա սրտիկ արեցինք, էլի, դրա համար է այսօրին ենք։